Եթե շատ հոգնած ես անհավես, միշտ փողի կարիք ունես, շնորհավոր, դու ամուսնացած ես, և քո կինը ննջարանում հմայիչ է, բայց խոհանոցում ահաբեկիչ է, քո մեծ դղու հետ հույսեր մի կապի, ինստիտուտ չընդունվեց, ոչ մի գործ չունի, դու ունես աղջիկ մի հուրի փերի, սոց ցանցերում ընկած է գերի, լույս աշխարհ եկավ երրորդն անսպասելի, կյանքի որակն ընկավ անտանելի, բարի գալուստ մեր ընտանիք, Ազատ, հիմա մեկի անունն եմ գրում ստեղ ու կպցնում ճակատիդ, դու հարցերի օգնությամբ պետք է գուշակես ովը։ Աղջիկա։ Հա։ Դերասանուի է։ Հա։ Համել հաղորդավարուի է։ Հա։ Սպանված աղավնի կինոյի մեջ է խաղացել։ Հա։ Ամենախելացի հաղորդումն է վարում։ Հա։ Տենաս է տովա է։ Վատ ես Ազատ, Նազենի Հովանիսյանը։ Հա։ Չեմ ճանաչում։ Մարի, հիմա քեզ եմ կոպցնում։ Տղամարդ, հա։ Հա։ Աղքատ, հա։ Հա։ Տղամարդ ու աղքատ, պապան, հա։ Ճիշտ է։ Ինձ մի հատ էլ կպցրեք, էլի խնդրում եմ։ Ճանաչված, հա։ Մրութը սիրունի կա, համով, հա։ Ավելի շատ համով, հա։ Ֆոտերը սիրուն, հա։ Դիմացի թե հետևի։ Տովա, հանձնվում եմ։ Ոչխար։ Բայց ինչ ես վիրավորում, ասեցի հանձնվում եմ։ Ազատ, ոչխար։ Ոչխարը դու ես, կով։ Ոչ լրի ոչխարը։ Հանուտներում ամեն ինչ նենց հատանգաց է, հազիվ կարողացա մի երկու բան առնեմ։ Նենց հերթեր սուպերմարկետում մենակ տեն այր։ Ամեն ինչը ոտով եմ տուն բերել, գոնե հետս գայր օգնեիր։ Ռուզան, ուր ես, ալ նստեղ։ Ստեղ ես, աղջի ձենհանի իմանանք եկել ես։ Ռուզան, ով ա մեր քաղաքային հեռախոսից այսքան սոտվի խոսացել։ Չգիտեմ։ Հա, հեռախոսից ռոպեները պրծել, ատան հեռախոսով եմ զանգում։
Չէ, ինչ ես ուզում հետ զանգես, հենա զանգել եմ, էլի։ Բա կարևոր թեմայից էի խոսում։ Այդ երբայնցը դեմքի պզուկները դարե կարևոր թեմա։ Սպապ։ Մարի, դու տեսել ես անցած ամիս այս հեռախոսի վրա ինչքան փող ա եկել։ Ինչքան փող։ Այնքան, որ Հայաստանի բոլոր անչափահասների պզուկները կարելի բուժեն։ Ինչ ես երախում վրա տվել։ Իր հեռախոսի ռոպեները վերջացել է քաղաքային հեռախոսով ազանգել։ Ռուզան, մի քիչ էլ երկարացնես, քո կյանքի ռոպեներն էլ կվերջանա։ Օգնեմ բոլորիցդ, երբեմն մերնելու պրծնեմ։ Լավ, ասա, մեկը ասելու ես։ Տղետ, ուզում ա կիլեր դառնա։ Հա, դե ուրեմն ես զակազ ունեմ։ Լսում եմ, պապ ջան, քո համար զեղչ էլ կանեմ, որպես առաջին պատվիրատու։ Ասա, ում, երբ ու որտեղ։ Քեզ, հիմա, ստեղ։ Կատակում ես ձյաց։ Ինչ չեմ կարա, ես սկզբունքներ ունեմ։ Միայն վերացնում եմ վատ մարդկանց։ Վատ մարդկանց։ Դե ուրեմն մորդ եմ զակաս տալիս։ Շատ խնդալու է, նոր մամայի մոտ է, ինքն էլ քեզ զակաս տվեց։ Պապ, փող կտաս իմ համար սնայպերի հրացան առնեմ։ Հրացան ինչ ես անում։ Մեկ է 10 րոպե խոսաս, ինքն իրան կխփի։ Լավ, ուրեմն գնամ բանկ, որպես զարգացող փոքր բիզնես վարկ ուզեմ։ Երաշխավոր կկանգնես։ Ազատ, անլուրջ բաներ մի խոսա։ Անլուրջ չի, դաժե իմ նոր բիզնեսի համար անուն եմ մտածել, Օղորմի ՍՊ։ Մի սպան ինձ։ Կարգախոսել եմ մտածել, Օղորմի ՍՊ, էսօր կաս, վաղը չկաս։ Լավ եմ հանգերը բռնցրել։ Մի կարգախոսել ես ասեմ, հրադեղի ազատ։ Բա հանգերը։ Հրադեղի ազատ, իմ որդի հարազատ։ Մի հատ կգաս։ Ասա։ Պապ ջան, դպրոցում իմ հայրիկը վերնագրով շահադրություն են հանձնարարել։ Կոգնես գրեմ։ Բա ինձ ինչ ես ասում։ Լավ էլի, պապ։ Լավ ասեմ, գրի։ Սպասի, վերնագիրը գրեմ։ Իմ հայրիկը։ Ասա, պապ ջան։ Դե գրի։ Ես հայրիկ չունեմ։ Վերջակետ, դուրս դուգեմ։ Ապրես գերազանց։ Լավ գոնե օգնի, մաթեմս գրեմ։ Մաթեմը ինչա տվել։ Պետքա տանը տրամաբանական խնդիր մտածենք, գնանք դպրոց ու բոլորով լուծենք։ Ասեմ գրի։ Հայրիկս ծնվել է 1975 թվականին և մահացել 2017 թվականին։ Հարց, ինչից է մահացել իմ հայրիկը։ Լավ էլի, պապ։ Ցավակցում եմ, լավ մարդ էր։ Ես հանգիս չունեմ ես տանը։ Աչիս ձախիս կյանքը սուտում են։ Երբ գալու են որ սաղիցը հանգստանամ։
ինչի փչացավ։ Ես գարստուկից էլի չպրծանք։ Բարև Գառնիկ։ Բարև ապեր։ Ապեր չէ, հրեշտակ ընկեր ջան։ Ես հիմա ինչ, մահացել է։ Համարյա, մերկու հատ թուղթ կա, հետ էլ ձևակերպենք ու վերջ։ Ջան, գնում եմ դրախտ։ Բայց այ հետևից է սպիտակ լիմուզինը գալիս։ Բայց քեզ ով ասես, որ դու գնում ես դրախտ։ Բայց նման հյանալի անձնավորություն էլ ուր պետք է գնա։ Ուրեմն ես քո թղթերն եմ նայում։ Դու շատ վատ վարք ես ունեցել։ Այսինքն դե բանկային տերմինալոգիայով բացատրեմ, որ հասկանաս։ Քո վարքային պատմությունը շատ վատն է։ Դրա համար քեզ ուղարկում ենք տուն։ Չէ, դժոխք։ Եթե հենա վիճելի է որ նա դժողքը։ Լավ, բայց ի՞նչ վատ բան եմ արել, որ ինձ ուղարկում եք դժողք։ Դե, դու եղել ես վատ հայր, վատ ամուսին, վատ հարևան, չկա տես բան։ Մերկու բան հիշացնեմ ամաչես։ Հիշացրա։ Սար ինչպես ես փչացրել քո վարքային պատմությունը։ Բայց ինչ ես կենցաղային մեղքերը համատում հավամարտկային մեղքերի հետ։ Մեղքի չափը կարևոր չի։ Հիմա ինչ ես ու Հիտլերը նույն կացոնի մեջ ենք ելվելու։ Հապոս ես լավ մարդ եմ, ինձ շատ էի սիրում։ Դե արի գնանք ցույց տամ քեզ ոնց էի սիրում։ Բռնի։ Ո՞ւր են։ Տունը չեն։ Տենում ես, հենց ես չկա, տանը մարդ չկա։ Ուրիշ վաղ մարդ չեր կարող տանը հանգիստ դստեր։ Ինը թխված կա թխել։ Մի հատ փորձեմ։ Քորչ ունես, կթունավորվես։ Ես անմահ եմ։ Եկան։ Մի անհանգստացի։ Իրանք մեզ չեն տեսնում։ Այս որտեղից են գալիս։ Գերեզմաններից։ Ում։ Մամ, ես նկարը կախեմ պատից։ Չէ, այդ նկարների հետ չի սազում, ավելի լավ է դիր դարակը։ Հլը տենում ես սրանց։ Մամ, կլինի պապայի սաղ շորերը վեկալեմ ինձ։ Վեկալ։ Դզեց։ Շորես ձեր չտասարա։ Մի գորը, իրանք ես չեն լսում։ Նենց չի, որ կենթանի ժամանակ լսում էին։ Մամ, հիմա որ պապան մեր հետ չի, ոնց ենք ապրելու։ Նենց չի, որ առաջ մեր հետ էր։ Ռուզան, մերած մարդու հետևից չեն խոսում։ Մամ, լսեցիր։ Ջան, տղես լսեց ինձ։ Չէ։ Հերախոսն ա զանգում, ոնց չես լսում։ Ալո։ Հա, մամ ջան։ Լավ էլի, մամ։ Գառնիկը նոր ա մահացել, չեմ ուզում հիմա ուրիշ տղամարդու հետ ամուսնանամ։ Սպասի, թող գոնե մի քիչ անցնի։
Սոքան չսեր, դե նույնպես է թարախին, ուզում է Ռուզանին ուրիշի հետ ամուսնացնի, ձեր կանտորան լավ չի աշխատում. Ինչի համար? Որովհետև իմ նման հաճելի մարդուն տարել եք, իսկ Զոքանչիս նման տհաշ մարդուն թողել եք. Եթե չգիտեք որտեղ ապրում, ասեմ հասցեն. Մենակ Մարիս ասկում, գլուխը բռնել նստելա. Մարի, հենց իմ անջած է իրաշտությունը! Մի գորը, խլացրիր. Բաս մեզ չեն լսում! Իրանց չէ, ինձ! Չէ, Ռուսան նա չէ հավատում, չէ! Հալալա ես տղուն, տեսնում ես ոնց ասկում իմ կորուստը. Միչե վերջն այ։ Իրինայի ներքնազգեստը հարթուկելուց պատահական վառել եմ։ Հանգստացի, Ալիկ։ Մի հարստամ էլի։ Ասա։ Մարդկանց էլ եք դուք ստեղծում։ Դե, կարելի ասել հա։ Բայց լպստած պատկաբլուշնիկին ինչ եք ստեղծել։ Գնացինք։ Տեսար, որ քեզ այդքան էլ շատ չէի սիրում։ Ես էլ նորա գլուխները տակա չեն հասկանում։ Մերկու տարի հետո նոր կմախ կպա։ Ուզում ես մերկու տարի առաջ գնանք։ Ինչ հնարավորա։ Իհարկե։ Ռեշտակ, ընկեր։ Ապեր։ Չէ, կներես, մոռացել էի։ Ես ինչ համով հոտա գալիս։ Աղջի չէ իր կարում իմ վաղտոս ենց համով բաներ պատրաստ էիր։ Ես արդեն տանն եմ, կարակ ինձ գուրգուրեք։ Բարև կյանքս։ Ես ով արա, թողելը կնգաս, թողելա։ Մի հատ շոր եմ տեսել, 10,000 դրամ կտաս առնեմ։ Ինչ 10,000? Հը, կերաշ! Արս 50,000 եմ, գնաս մի հատ նորմալ բան կառնաս։ Մերսի կյանք! Երեխեք, պապան եկել ա! Բարև, պապ ջան! Երեխեք, նայեք ձեզ ինչ եմ տալիս։ Փողովով չի կարա սերը առնի։ Պապ ջան, մեզ ես փողը պետք չի, մենք ես առանց դրա էլ ենք շատ սիրում։ Բա Ազատ ուր ա։ Ազատ ասեց չի իջնի։ Ազատը կարքին տղա է, այնի փողի մեռած չի, ուր իջնի։ Արի գնանք Ազատիս տենանք։ Ես ինչի չեն գնում։ Երկու ոտ տեղա, ալարում ես գնաս։ Դե այսօր ժամը 8-ին կհանդիպենք Անջելա ջան։ Դե առայժմ կյանքս։ Պարապեմ, որ խայտառակ չլինեմ։ Անջելա ջան, արի մոտս։ Ինչը չէ, անիմաստ ենք մի ամիս ընկերություն արել։ Մուրիստը։ Այսի նույն բարձ գզող նա մնացել։ Տեսար, որ ամեն ինչ նենչ չի, ոնց պատկերացնում էիր։ Պայմա ինչ ենք անելու։ Քեզ ուղարկում եմ դժող։ Իսկ չեն կարող ուրիշ ձև պայմանավորվել ենք։ Ուրիշ ձև ոնց։ Ալ ես 10,000 եվ եկալ։ Ես ինչ ես տալիս։ Հասկանում եմ, որ քիչ է, բայց մոտս այսքան ինչ ապեմ։ Վերջ, դու գնում ես դժող։ Լավ էլի, խնդրում եմ ցավը տանեմ, այս անգամ գոնը ների։ Ոչ,
Բայց ինչի ոչ, այս ամեն ինչը, որ դու ինձ ցույց տվեցիր, ես հասկացա, որ լավ ամուսին չեմ եղել, լավ հեր չեմ եղել, բայց խնդրում եմ ինձ վերջին հնարավորությունը տուր, ես անպայման կուղմ եմ, շուն եմ, գել եմ, բայց իրանց հետ եմ, ուրիշ մարդ չեմ, խնդրում եմ, աղաչում եմ քեզ։ Լավ, ես քեզ ևս մեկ հնարավորություն կտամ, բայց խոսք տուր, որ ուղվելու ես։ Խոսք եմ տալիս կամ անձիր ջան։ Դե ուրեմն գնա։ Մերսի ցավը տարեմ, ձեզ էլ բարի ծառայություն։ Ես ինչ վատեր ազեր արա։ Գառնիկ, մի գուցե օգնեիր։ Հավես չունեմ։ Պապ։ Չէ։ Ինչը չէ։ Ամեն ինչը չէ։ Պապ, վաղը դպրոցում ծնողական ժողովա, կգաս։ Ծնողական ժողովը կնկա գործա, գնա մորը տասա։ Ես տեղ հետ ինչա որոշել դառնա։ Ինձ հետա քրքիր չի, թողեք հերուստացույց դայեմ։ Թերում ես սրան, ոնց խապես թռավ է։ Ha ha ha.